Պարոն Կարապետյան, իշխանությունը սկսել է արդեն ավելի հաճախ պարբերականությամբ ձայնագրություններ հրապարակել եւ այդ ձայնագրություններից առանձնացվում են կտորներ, որոնք իշխանության համար հիմք են տալիս ասելու, այ տեսեք ինչպես են այս մարդիկ խոսում մեր հանրության հետ, ինչ բառապաշարով են խոսում։ Նախ այս մասով կուզենամ անդրադառնալ ձայնագրությունների հրապարակման եւ արդյոք երբ որ արդեն շատ հաճախ է լինում այդ ձայնագրությունները, դա հող է նախապատրաստվում հնարավոր է, որ հետագայում օրինակ ինչ որ մի պահի, երբ որ, ինչպես ասում եք, հարցման տվյալները այնպես լինի, որ իշխանության համար ցանկալի արդյունք չլինի եւ իշխանությունը որոշի օրինակ ձեր քաղաքական ուժի գրանցումը չեղարկել ընտրական հանձնաժողովում, ընթացակարգը գիտենք, ընտրական հանձնաժողովն է դիմում դատարան եւ ձեզ հանել կամ չեզոքացնել ընտրական process-ների մասնակցելուց։ Ձայնագրությունների մասով ասեմ, որ իրոք ես արդեն դրանից ոչ մի բան չեմ հասկանում, չեմ էլ ուզում լսեմ, իրենք ձայնագրում են, իրենք ուրախանում են, իրենք ինչ որ բան երևի մտածում են, որտեղ այսքան անիմաստ քայլեր եթե անում են, միգուցե ինչ որ բանի համար անում են կամ ուժային կառույցները դրանով իրենց արջի ծառայություն են մատուցում Փաշինյանը, ես չգիտեմ։ Քանի որ մենք ունենք բազմահազար ակտիվիստներ, ես նույնիսկ վստահ եմ, որ իրենք ինչ որ կարողանում են ներդնել մեր ակտիվիստների շարքում իրենց մարդկանց, հետո իրենց մարդկանց ձայնագրում են, տանում նստեցնում են, չեմ կարող, բացատրություն չունեմ։ Համենայն դեպս ոչ մի դատական որոշում չկա, որ այդ մարդկանցից գոնե մեկը մեղավոր է։ Եթե լինի դատական որոշում, մենք դա կարող ենք բնութագրել։ Հիմա բռնում են մարդունը, Փեսեն աներոջը զանգել հրավիրել է քյաբաբ ուտելու, տարել նստել են, նստեցրել են այդ մարդկանց, որ ընտրակաշառ կա քյաբաբ ուտելը։ Բայց աները եկել քննիչի մոտ ասել է, որ դրան ամբողջ կյանքը ես եմ պահել, էսի ոնց կարա ինձ քյաբաբ հյուրասիրի։ Այնքան պրիմիտիվ դեպքեր են, իրենք հաճույք են դրանից ստանում։ Գիտեք, տպավորություն է, որ սրանք մարդկանց ցավացնելուց հաճույք են ստանում։ Բայց նպատակները ինչը, չեմ կարող մեկնաբանել, մենք քայլ շարժվում ենք առաջ, պատրաստվում ենք ցանկացած իրենց քայլերին, քայլերի դեմ, ապօրինի քայլերի դեմ։ Այդ սցենարը ամեն դեպքում դիտարկվում է, եթե օրինակ Ես չեմ ուզում դրան հավատամ, քանի որ ինչքան էլ իրենք անուղեղ լինեն, այս վիճակում չեն ուզենա ոչ լեգիտիմ իշխանություն լինեն։ Իրենք գոնե հիմա լեգիտիմ իշխանություն են, ինչ էլ որ ասենք, ընտրված իշխանություններ են։ Բայց այդ դեպքում իրենք կլինեն ոչ լեգիտիմ իշխանություն, ինչը որ մեր ժողովուրդը թույլ չի տա իրենց։ Այսինքն ոնց է կառավարում, եթե դու ապօրինի իշխանությունը պահում ես ձեռքդ, ունես ընդամենը մի 20-25% աջակցություն։ Դա թվում է թե հեշտությամբ, դա այդպես չէ, քանի որ դա վտանգավոր է։ Արդեն ոչ թե իրենց իշխանության համար, այլ իրենց բոլորի անձերի համար։ Հիմա եթե սկսվում է process, մենք չենք կարող մեկնաբանել ինչպես է վերջանում այդ process-ը։ Մենք ունենք աշխարհում տարբեր օրինակներ։ Ինքը գնաց այդ քայլին, ինքը չի ուզում գնա այդ քայլին։ Ինքը հիշել է, որ ինքը հայկական